Այդ չոր պոչերի տեղադրման ընդլայնման մասին է խոսքը, մեծ հաշվով էդ է, այն ինչը որ թույլտվություն ունենք, դրա վերամշակման մասին է, որը թույլտվության մասին խոսք չկա, այս պահին չենք խոսում դրա թույլտվության վերաբերյալ, ֆաբրիկան աշխատում է, իր վերամշակումը գնում է։ Գլոբալ ընդհանուր խոսքը այդ բանով կներկայացնի, եթե կունենան լրացումներ, կներկայացնի նաև պարոն Միրզոյան։ Տարածքների մասին։ Մեր ջուրը որքան է իրարից հեռու։ Կներեք, Այսօր իմ ջուրը գալիս է Պաղանձագում։ Կներեք, մեկ հատ մի հարց տամ։ Այսինքն չգիտեմ ով ժամանակին է թույլտվությունը տվելու ժամանակ ես չէ, հիմա մենք չգիտեմ ինչի մասին ենք խոսում, եկեք չտարանջատենք էլի մեր այսօրվա հանրային լսման թեման որն է ու ինչ որ նախկինում կատարված ինչ որ բաների մասին։ Չէ, դե գյուղի վրա ուղիղ ազդեցություն ունի էլի։ Գյուղին վնաս տալուց բացի հանքը ոչ մի օգուտ չի Չէ, տվել։ կներեք, հիմա Մենք ոչ մի ակնառու, ստեղ կանգնած գյուղի բնակիչ ենք, ոչ մի ակնառու բան չենք տեսել, որ հանքը ինչ որ մի գյուղի համար մի բան անի, բացի իր ճամփեքը, բացի քանդելը, մեկ էլ են խոսել լցնել։ Այդ հարցին ես պատասխանեմ։ Մի վայրկյան։ Այսօր եթե ճամփ են սարքի լրիված բան, կար կտա այն Այ իրենց ճամփեքն է սարքել, ինձ իմ առողջություն։